Հարգելի հետևորդ, խնդրում ենք սեղմել լայք և բաժանորդագրվել մեր ալիքին։ Բաց նամակ Նիկոլ Փաշինյանին և բոլոր իմ քայլը պաշտոնատար անձանց, դուք սա չլսելու իրավունք չունեք, պարզապես չզլանաք լսել։ Հարգելի պաշտոնյաներ, մեծարգո Նիկոլ Փաշինյան, քանի որ ես բավականին ակտիվ եմ հանրային դաշտում, կարող եմ փաստել, որ այո, դուք չեք սխալվում, երբ հայտարարում եք, որ չկա հանրային մեծ պահանջ նոր ընտրություններ անցկացնելու, չկա, որովհետև հանրային դաշտում չկա որևիցե մեկ այլ ուժ, որը կարող է ավելի մեծ հավատ և վստահություն ներշնչել, քան դուք, բայց այն, որ ձեզնից եւս շատ-շատերը հիասթափված են, դա եւս թաքցնել անհնար է, ուստի դուք ունեք ժամանակ, որ ճիշտ օգտագործել է, պետք է վերականգնել հանրության վստահությունը, ասեմ նաեւ, որ այո, պատերազմում պարտվել ենք բոլորս, որի մասին շատ եմ խոսել։ Այժմ այնինչ կլսեք չընդունեք որպես միայն իմ անձի խոսք, այլ սա ընդունեք որպես հանրային խորհուրդ եւ պահանջ։ Պարոնայք իշխանություն, դուք 2.5 տարուց ավել է խոսում եւ խոսում եք, մենք էլ ձեզպես խոսում ու խոսում ենք, բայց խոսացողը պետք է լինենք մենք, հասարակ ոչ պաշտոնյա քաղաքացիներս, իսկ դուք խոսելու փոխարեն գործողը լինեք, մենք էլ ձեր օգնողը։ Այժմ երբ բոլորս խոսում ենք, գործանողը բացասական առումով մնում է երկրի թալանչին, քանի որ ներքին տականքը գիտի, որ ձեր թիկունքը մենք ենք, ուստի նրանց գործը նա է, որ գտնեն ճանապարհներ մեզ եւ ձեզ իրարից բաժանեն, որից հետո ձեզ կհոշոտեն, իսկ մեզ կփորձեն դարձնել իրենց անձնական ռաբը, այնպես, ինչպես 20 եւ ավել տարիներ։ Հարգելի իշխանություն, այժմ դուք որոշեցիք չգնալ նոր ընտրությունների, ուստի հարկ եմ համարում ձեզ հուշել, օգնել, աջակցել եւ ասել, որ Աստված մի արասցե։ Եթե դուք փորձեք շարունակել միայն խոսել եւ խոսել, կրկնել այն նույն քաղաքականությունը, այն նույն կադրային քաղաքականությունը, որը անում եք արդեն 2.5 տարի, ապա պետք է ցավով ասեմ, որ ես չեմ կարող երաշխավորել, որ մեր ճանապարհները ինչ որ պահից չեն բաժանվելու։ Կներեք, բայց իմ ու ինձ նման մարդկանց անվտանգությունն ու ազատությունը ես շատ ավելի կարևոր եմ համարում, հանրության առողջությունն ավելի թանկ եմ գնահատում։ Իսկ քանի դեռ դուք խոսում եք եւ ոչինչ չեք անում թալանչիների եւ իրենց վնգստոցների դեմը կանխելու համար, արդյունքում ժողովրդի առողջությունը քայքայվում է։ Մարդիկ ձեր անգործության պատճառով գիշերն ու ցերեկը չգիտեն ինչ է, չգիտեն անձնական կյանքը ինչ է։ Մարդիկ ձեզնից ակնկալում են հեղափոխության խոստումների տեսանելի գործելավոճ, իսկ դուք նման քաղաքականությամբ չեք կարողանում պահպանել իմ անվտանգությունը, իմ ազատությունը, հանրությանը տված խոստումները, իսկ հանրությունը ձեզ տվել է այն ամենը, ինչ դուք ցանկացել եք։ Ձեզ է տվել մի ամբողջ խորհրդարան, ձեզ է տվել 70%-ից ավելի ՔՎ, որ աշխարհում վերջին տարիներին ոչ մի երկրի իշխանություն նման բարձր լեգիտիմ վստահության ՔՎ չի ստացել իր ժողովրդից, իսկ դուք դեռ ասում եք, որ ձեզ ինչ-որ մի համակարգ խանգարում է, դատաիրավական համակարգը վնգստում է, չէ՞ որ Հայաստանը խորհրդարանական երկիր է եւ խորհրդարանը բառի ուղիղ իմաստով կարող է անել ամեն բան։ Հանրությունը 2.5 տարի պահանջում է Հայաստանի Հանրապետության դատախազից ազատվեք։ Դուք այնքան չազատվեցիք, որ դատախազի գործունեության ժամկետը շուտով մոտենում է ավարտին, եւ նա մեխանիկորեն կգնա Դավիթ Տոնոյանի մոտ, հանգստյան գոտի եւ դրախտի պես կապրի։ Հարգելի Նիկոլ Փաշինյան, մինչև դատարաններից խոսելը ասեմ, որ գոյություն ունի քննչական մարմին դատախազություն, իսկ դատարանը որոշում է կայացնում հենց քննիչների եւ դատախազների ներկայացրած հիմքերով։ Խնդրի առաջի կետը ոչ թե դատարան այլ դատախազությունն է, հետո նոր դատարանը։ Հիշեցում, ժողովրդի պահանջը պետք է ընդունենք ի գիտություն, սա ոչ միայն դուք եք ասել, այլ սա հենց այդպես էլ պետք է լինի, բայց մինչև օրս 0 ի գիտություն։ Հարգելի իշխանություն, հանրությունն այլևս ակնկալում է գործով տեսնել, իսկ այն, որ այսօր ձեր ընդդիմադիրները հանրության կողմից մերժվածներն են, խնդրում եմ ձեզ մի կարծեք, որ ցանկացած պահի չի կարող ի հայտ գալ մի նոր առաջնորդ կազմակերպիչ, եւ որի շուրջը կհավաքվի հեղափոխության արժեքների համար պայքարող հանրություն, եւ որի միջոցով կլինի նոր ընտրություններ, եւ դուք եւս կդասվեք մերժված իշխանության շարքերում։ Պարզապես ձեզ թալանչի չեն անվանի, փոխարենը ձեզ կանվանեն խոստացող ու միայն խոստացող իշխանություն։ Այժմ ինձ համարելով ձեզնից մեկը, բայց այնպիսի մեկը, որը չունի պետական հաստիկ եւ չի վարձատրվում որևիցե մեկի կողմից, բայց 2.5 տարի մտածում է ու անում է անհնարինը, որ իր երկրի ժողովուրդը ավելի լավ ապագա ունենա եւ իր հայրենիքը հզոր լինի։ Ուստի հորդորում եմ ձեզ չօգտագործել հանրության հավատը, լավատեսությունը եւ ձեր
ձեր նկատմամբ ունեցած որոշակի սերն ու հարգանքը։ Դուք պարտավոր եք 180 աստիճան փոխվելու, հորինված թավիշին վերջ տալու եւ ուժային կառույցներից, քաղծառայության բաժիններից, մարզպետարաններից մինչեւ դատարան տոտալ ջարդ անելով երկիրը փրկելու եւ կանխելու տնտեսական կոլապսի վտանգից, ասֆալտների կողքը սելֆի անելով, ռեյտինգ բարձրացնելու փորձեր անելով, Սերժի դրածոներից չազատվելով, ձեզ մոտ ոչինչ չի ստացվի։ Հայաստանի հզորացման, ձեր եւ մեր միակ զարգացման բանալին համատեղ ուժերով աշխատելն է, կադրային ճկուն քաղաքականություն վարելն է, թալանչիներին ոչ թավշյա միջոցներով պատասխանատվության ենթարկելն է, Սփյուռքի հայ հանրության հետ հաշվի նստելն է, մարզերի ու գյուղերի քաղաքացիների դեմքին ժպտալու փոխարեն հաշվի նստելն է, քաղաքապետարաններում եւ քաղծառայություններում բարդակների վերացումն է, իսկ բարդակի վերածողը նույն նախկինների կադրերն են։ Հարգելի պաշտոնյաներ, ոնց կուզեք հասկացեք, բայց այն քանակությամբ խնդիրներով եւ անարդարություններով լցված նամակներ, որ ես եմ ստանում տարբեր մարզերից, քաղաքներից ու շրջաններից, երևի մեկ էլ Նիկոլ Փաշինյան Facebook-յան էջին են ուղարկում։ Օրվա նամակների 10%-ը ձեզնից որ մեկին ուղարկեմ, երևի իմ էջը բլոկ կանի, դիմում կգրի եւ աշխատանքից կազատվի։ Այնպես որ ժամանակն է աշխատեք, ընտրություն չի լինում, շատ բարի, հուսանք դրական աշխատանք կցուցաբերեք եւ նոր հիասթափության ալիքների հականատեսը չենք լինի եւ ձեր թիկունքին էլ ամուր կկանգնենք։ Սպասում ենք տեսանելի փոփոխությունների եւ պատրաստակամ ենք օգնել հանուն հեղափոխության արժեքների։ Հետգրություն, սիրելի հայրենակիցներ, ինձ համար մեր ընդհանուր շահը, մեր երկրի պետականության եւ զարգացման շահը ավելի կարեւոր է եւ անգին, քան որևիցե անձի շահը։ Իսկ դուք նկատել եք, որ ես բավականին շռայլ եմ իմ գովեստում, բայց նաեւ երկու անգամ ավելի շռայլ եմ քննադատական խոսքերում։ Իսկ ես կարծում եմ, որ իմ օբյեկտիվ քննադատությանն արժանացած պաշտոնյայի միակ քայլը լինելու է իր աշխատանքից ազատման դիմումը եւ պատասխանատվություն կրելը։ Այս ամենի համար ես ակնկալում եմ նաեւ ձեր օբյեկտիվ աջակցությունը, այլապես ես միայնակ ոչինչ եմ, իսկ երբ նկատեմ, որ դուք ինձ չեք աջակցում, չեք կիսում իմ կարծիքը եւ դեմ եք իմ պահանջներին, ապա ես կդադարեցնեմ իմ բոլոր կոչերն ու պահանջները եւ կընդունեմ, որ ես սխալվում եմ։ Առողջ եղեք։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է Հայկ Թորոյանը։ Բարև ձեզ հարգելի գործընկերներ, այսօր մենք հավաքվել ենք քննարկելու էկոնոմիկայի նախարարության անելիքները եւ մինչ բուն քննարկման անցնելը ուզում եմ մեր հուշադրությունը հրավիրել հետեւյալ փաստի վրա։ Արդեն ըստ էության 1 տարի Հայաստանի Հանրապետությունը գտնվում է ճգնաժամային կառավարման վիճակում։ 2020 թվականի մարտից կորոնավիրուսը պաշտոնապես մուտք գործեց Հայաստան եւ ինչպես աշխարհի շատ երկրներում դարձավ սոցիալ-տնտեսական եւ առողջապահական հումանիտար ճգնաժամի պատճառ։ Եվ ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ այդ ճգնաժամի գրեթե ողջ ընթացքում մեզ ի ցույց էր դրվում տարբեր օրինակներ, թե ինչպես է պետք կառավարել կորոնավիրուսի ճգնաժամը, բայց այսօր մենք ունենք մի վիճակ, երբ որ Հայաստանի Հանրապետությունը կարելի է ի ցույց դնել այլ երկրների, որոնք ժամանակին ի ցույց էին դրվում մեզ, թե ինչպես է պետք կառավարել կորոնավիրուսի ճգնաժամը եւ ելի ուզում եմ մեր բոլորիս եւ հանրության ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ օրինակ հուլիսին, օգոստոսին 24 ժամ այս թեման շրջանառվում էր, որին մեր արձագանքը հետեւյալն էր, որ դեռ չի ավարտվել պատմությունը, եկեք սպասենք պատմությունը ավարտի, հետո նոր արդյունքները կամփոփենք։ Իսկ հիմա ոչ մեկ չի հիշում ոչ հունիսը, ոչ հուլիսը, ոչ օգոստոսը։ Բայց մենք պետք է հիշենք հունիսը, հուլիսը, օգոստոսը եւ պետք է հիշենք այն մեղադրանքները, որ մեզ ասում են, որ մենք ճգնաժամային կառավարում իրականացնել ի վիճակի չենք։ Հաջորդը իհարկե եկավ պատերազմը եւ
կորոնավիրուսին ավելացած պատերազմի ամենամեծ մարտահրավերը մակրոտնտեսական փլուզումներ եւ պետք է արձանագրել, որ մենք ունեինք այդպիսի մարտահրավեր, բայց այսօր շատ կարեւոր է արձանագրել, որ մենք կարողացանք պահպանել մակրոտնտեսական կայունությունը եւ այդ կայունության միջազգային ճանաչում ստանալ Եվրոպարտատոմսերի հաջող թողարկման միջոցով, որովհետեւ ամենատեսանելի եւ շոշափելի գնահատականը ինստիտուցիոնալ ներդրողների մոտեցումն է, երբ որ երկրին կառավարությանը վստահում են իրենց ներդրումները։ Ի վերջո, սա վստահության կարևոր ցուցիչ է։ Ուզում եմ մեր բոլորի շադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ այս թողարկումը մեզ հաջողվեց իրականացնել Հայաստանի պատմության համար ամենացածր տոկոսադրույքով։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ ինստիտուցիոնալ ներդրողները հավատում են Հայաստանի տնտեսական առաջին հերթին ու հասկանալիորեն նաև քաղաքական եւ այլն, բայց տնտեսական ապագայի եւ հետեւաբար մենք այսօր ըստ էության ձևակերպում ենք այսօրվա մեր անելիքը։ Ճգնաժամային իմիջիալոց ուզում եմ արձանագրել հետեւյալ փաստը, որ մենք այս առումով ունեցել ենք եւ մի ճգնաժամային տարի եւ մի ոչ ճգնաժամային տարի։ 2019 թվականի արդյունքները փայլուն են եղել բոլոր առումներով եւ տնտեսական 2020 թվականը եղել է ճգնաժամի տարի եւ իհարկե պատերազմի հետևանքները մեզ համար դառն են, բայց ես նշեցի, որ ճգնաժամային կառավարման առումով մենք կարողացել ենք լուծել մեր առաջ դրված խնդիրը։ Հիմա երկրորդ խնդիրը, որ ձևակերպում ենք մեր առաջ վերականգնումն է եւ հաջորդ խնդիրը իհարկե վերականգնմանը զուգահեռ զարգացման օրակարգը եւ զարգացման տեմպը վերադարձնել Հայաստանի Հանրապետություն եւ իհարկե այս առումով էկոնոմիկայի նախարարության դերակատարումը առանցքային է եւ այսօր մենք կլսենք թե ինչ ենք նախանշել, ինչ ենք պատրաստվում անել եւ ինչպիսի երաշխիքներ ենք ստեղծել, որը շատ կարեւոր է, որ մեր նախանշած պլանները իրապես իրագործվեն, այնինչ մենք գրում ենք թղթի վրա, այնինչ ունենք մտքում, հնարավոր լինի կյանքի կոչել եւ դարձնել իրականություն։